Մարտի 15-ին Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունում բացվեց Կոնվերգենցիա խորագրով հավաքական ցուցահանդես, որում ներկայացված են 17 երիտասարդ արվեստագետների աշխատանքներ։ Կոնվերգենցիան Արարածների արտաքին կամ ներքին կառուցվածքի հատկանիշների միանմանությունն է, որը պայմանավորված է ոչ թե ծագմամբ, այլ գոյության պայմաններով։ Մենք ծերնդակիցներ ենք, նույն կրթությունն ենք ստացել, ապրում ենք նույն հասարակության մեջ, մեր ճանապարհները հաճախ նույնն են. Արվեստանոց, նկարիչների միություն, տեղական և միջազգային ցուցահանդեսներ, բայց յուրաքանչյուրս այս պայմաններին հարմարվելու մեր կերպն ենք գտել։ Հենց սա կոնվերգենցիա է, ասում են մասնակիցները։ Ցուցահանդեսին ներկայացված են դասական և մոդեռն ոճի գեղանկարչական աշխատանքներ և քանդակներ։ Գործերը տարբեր համադրություններով են ստեղծվել. բրոնզ, երկաթ, ռեզին, փայտ, օրգանական ապակի, սիլիկոն, ասում են, անհամադրելի նյութեր գոյություն չունեն։ Սարին ոսկեանի քանդակը ռեզինի, բրոնզի և օրգանական ապակու համադրություն է։ Կոդավորված, այսպես է անվանել աշխատանքը։ Որպես քանդակագործ ուրախ է, աշխատանքը հաջողվել է, բայց ցավում է այն իրողությունների համար, որոնք փորձել է արտահայտել իր գործով։ Մարդիկ ոնց որ շտրիխկոդի համարների նման են դարել արդեն, իրենք իրանց էությունը գործերել են, բնության հետ կապակցությունին ոնց որ արդեն գործված է կամ թուլացած է արդեն։ Գեղանկարիչ Ժորա Գասպարյանի գործիքները եղել են կտավն ու յուղաներկը։ Աշխատանքը ազատության պատրանք է անվանել, թռչունն էլ ազատության սիմվոլն է։ Այս գործի հիմնական իմաստը մեր կապն է հասարակական կապն աշխարհի հետ, այսինքն մենք բոլորս փաստացի գտնվում ենք ազատության մեջ, բայց եթե մի քիչ ավելի լայն մտածենք, հասարակության մեջ գտնվելով մենք միշտ բախվում ենք այդ կաղապարներին, որի մեջ մեզ տեղավորում է հասարակություն։ Նկարիչ քանդակագործ Գայ Ղազանչյանն իր կտավով անդրադառնում է հասարակության ստեղծած կաղապարներին։ Դրանք մնում են պատերից ներս, իսկ պատերից դուրս, ինչպես որ նա անվանել է կտավը, անհատն ազատ է, և այդ ազատությունը թվացյալ կամ չակերտավոր չէ։ Պատերից դուրս արդեն գալիս է մեր երևակայական աշխարհը, որտեղ որ ըստ ինձ ամեն ինչ հնարավոր է, գործումը կատարյալ ազատություն, ձգողական ուժ գոյություն չունի, մարդիկ ազատ են, չգիտեմ, սավառնում են, թռչում են, թռչունների հետ միասին։ Ժամանակն ու իրականությունն այսպես են տեսնում և պատկերում ցուցահանդեսի մասնակիցները։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 20-ը։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։